Sonra Türkçe'de konuşuruz. Aman por, yevort fo, yevokfuin sirpo, amen. Ընդհանրապես մենք կարող ենք, որ Աստված օգնե աղքատին դնանգին. Սերկ երգարը փրկե զանոնք. Այսօրվան ավետարանին մեջ թեպք մգա, որ աղքատ մը գոգնե Աստուծո. Հետաքրականը, գիտեմ աստվածաբանական օրեն ճշգրիտ չէ, աստված ոչ մեկ բանին կարոտը չունի, ոչ մեկ բանի պետքը չունի, ոչ մեկ մարդ անորպամ մը գրնա չդալ, բայց աստվածաշունչի ընդհանուր ուսուցումը այն է, որ աստված շատ քող կմնա, եթե մենք օգնենք իրեն. Այսօրվան թեպքին մեջ կտեսնենք, որ Տեր Հիսուս դաջարի քանցանագին թրամ նետոներուն գտիդեր, ամեն մարդ մեծ փոքր նվերներ նետեց, հետո այրգին մգա, երկու լումա նետեց, թերևս մեր թրամով այսօր 5 լիրա գնա. Հիսուս դարձավ աշակերտներուն, ասաց, որ այս այրգինը բոլորեն ավելի թրամ սկեց քանցանագին. Աշակերտները զարմացան, որովհետև տեսած էին այդ փոքր գումարը, եւ Հիսուս սա, որովհետև մյուս բոլոր մնացածները իրենց ավելորդ տրամեն դվին, իսկ այս գինը ամեն ինչը տրավ, այդ էր իր տրամը եւ այդ ցկեց կանցանագին։ Եվ այսպեսով մենք 2000 տարի ի վեր այս այրի գնոջ ըրած այս զոհողությունը գգարթանք ավետարանեն եւ գքարոզենք։ Ինչս էլ է մարդը պետք է օգնե Աստուծո գործին։ Երբ որ մենք մեր գյանքին նայինք, գյանք հրաշք, գյանք խորուրդ, գյանք ինչը չենք գիտեր, բայց եկերը մեզի ստացեր ենք անիկա մեր հորմե մորմե, հետո մեր գերածներեն, խմածներեն, գաբրինք, գշնչենք, գմտածենք, քորս գտեսնենք, թրամ գշահինք, այս կյանքի շնորհիվ։ Եվ Աստված մարգարեներու միջոցով գսե, որ ես քեզի հետ պետք է մասնագից դառնամ քու բդուղներդ, ինչ որ գարդատրես, պետք է մաս ու բաժին հանես ինձ։ Հինգ դագարանի մեջ տասանորդ էր, հրյամը իր շահած գումարին 10%-ը պետք է բերեր և Աստուծո հանցներ, ուր դեմ մի դգտնա Աստված դաջարին պետք է հանցներ, և դաջարին մեջ պետք է այդ հոգևոր ծառայությունը կմատուցվեր, 7000 ղևդացին կծառայեին հրյա ժողովրդին, անոնց և ընտանիքները պետք է սնուցվեր, 100 հոգինոց երջախում մգար դաջարին մեջ, դոներ գային և դաջարին շուրջը աղքատներ գային, ուրեմն այդ բոլորին համար Աստված ասաց էր, որ դասանորդ պիտի դակ, ով որ դասանորդ չի դար, ինձ մեկ քողցած է, հաշիվ կհարցնեմ։ Եվ ուրիշ մարգարեի միջոցով Մաքյան մարգարեի գսե, որ Աստված ինձի փորձեցեք գսե այս բանով, դվեք ինձի, և պիտի տեսնեք, թե ինչպես պիտի օրհնվին ձեր բոլոր ամեն գործերը և ձեր կյանքը պիտի օրհնվի։ Այս բանով գրնակ փորձել ինձի, որովհետև Աստված փորձել արգելված է օրենքով, չես գրնար փորձել Աստված, բայց Աստված գսե, որ այս կետով փորձեցեք ինձ։ Օրհնություն ասված իրականություն մգա, և օրհնությունը այն բանն է, որ մենք մեր ունեցածներուն մեջ Աստված կքաշենք, երբ որ Աստված գիչն է մեր ունեցածին վրա, այդ կօրհնվի։ Անոր համար, երբ որ սեղան կնստինք, խաչ կհանենք և աղոտ կնենք, փառք ու դանկ Աստուծո,
որպես ազդողությունը նախ եւ իջնա այդ ճաշերուն վրա, հետո մենք ուտենք օխտնված։ Հետևաբար մեր բոլոր ունեցածները, մեր ուժը, մեր դաղանդը, մեր խելքը, մեր տրամը, մեր ունեցվածքը գործնվի, երբ որ մենք Աստված մասնագից կդարձնենք անոնց։ Ահա անոր համար այս այրիգինը իր ամբողջ ունեցածը գուտա։ Երբ որ ջեմարանի մեջ աշակերտներով գխոսեինք, աշակերտը ցերկ բարձրացուց եւ սավ ինձ որ ասիգա գնմանի որ այս կինը այս երկու լուման նետածը այդ խաղի մեքենաներ կան, գիտեք, Լաս Վեգաս եթե երթակ, ծեր տրամներ գնետեք, հետո թևը կքաշեք եւ տրամներ կթափվին։ Երբեմն ալ չթափվիր արգարտը, մեծամասնությամբ չթափվիր։ Ուրեմն այս կինը այս սրած է, այսինքն իր ամեն ունեցածը Աստուծո տվածը, որպես իրան օգնե, որպես բազմացնե անիգա։ Եվ իրապես շիտակ ասիգա, Աստված մեր ունեցածը օրհնելու եւ բազմացնելու, բազմապատկելու միջոցն է։ Աստված գուզե բազմանանք մենք, երբ որ մարդը ստեղծեց, սա որ բազմացեք եւ լեցուցեք երկիրը եւ դրեցեք անոր։ Ուրեմն Աստված գուզե որ մենք բազմանանք ամեն տեսակետեն, ուրախանանք, ջոխանանք, բայց ասիգա օրհնությամբ պետք է լինի։ Ուրեմն դեր Հիսուս այս տասով մեզ գսե որ ինչ որ Աստուծո պիտիտակ սրդանս պիտիտակ։ Աստված գարիքը չունի ծեր ունեցածներուն, բայց արարածները ունին։ Ուրեմն այս աշխարհին մեջ Աստուծո տվածները պետք է շրջան մը կատարեն, որպես օգուտ լա բոլոր մարդկության։ Ինչպես որ արյունը սիրտին մեջ են գելը, հետո շրջան մը կգադարե մարմինին մեջ, հետո ետ կթառնա, այդպես ալ մարդկային հարստությունը պետք է շրջան կգադարե, պետք է մարդը մարդ փոխանցվի, մարդը մարդ օգուտ բերե։ Եթե դեղ մը գուտակվի, անիգա մարդկության համար հիվանդություն է։ Անիգա գնմանի որ ծեր արյան մեկ մասը գհավակվի ծեր թևին։ Օգուտ է թևին համար անիգա, չէ՞։ Պետ եղածին չափ պետք է կա եւ հոնդեղեն պետք է մարմնի ուրիշ անդամներուն երթա։ Ուրեմն տրամը ընկերության մեջ այ արյան բսը կշրջի տրամը, ուր որ գմտնե գյանք կուտա, ուր որ գմտնե առողջություն կուտա, ուր որ գմտնե կթարմացնե։ Ուրեմն պետք է այդ տրամը շրջան կատարը, կրբանե կրբան պետք է շրջի, եւ հատկապես պետք է հասնի մեր մարդկության այն մասերուն, որ գարիքը ունին։ Այսօր հարգավտե պատմության վերջավորության հասած ենք, եւ դնդեսական օրեն կապիտալիզմը իր կակատնագետին հասած է, բայց մենք կտեսնենք, որ թե կապիտալիզմը կմեռնի եւ թե կապիտալիզմը կմերցնե։ Ինչու? Որովհետեւ հետս է դե մարդկության բոլոր հարստությունը կգուտակվի 1% մարդոց ցերքին տակ, 2.99% զրգվելու միջոցով։ Ասիգա երգար դանելի կործ մը չէ, որովհետև ասիգա մարդկությունը կմերցնե եւ ի վերջո տրամն ալ անկործ վիճակի կվերածը։ Պետք է տրամը համահավասար բաշնվի։ Ուրեմն քրիստոնեությունը ասոր ջարը կտածը, մարդիկ, որոնք կհավատան Աստուծո, մարդիկ, որոնք կսիրեն իրենց եղբայրները եւ քույրերը, պետք է բաժին հանեն անոնց, պետք է բաժնեն, ծրի ապար, որպես սիրո արդահայտություն։
Եվ մենք քողություն եւ փառքուտանք որ մեր ասկը ասիկա լավ հասկացած է տարերու ընթացքին։ Եվ ինչ որ մեզի ժառանգ մնացած է այսօր ըլայեգեցներ, ըլան թբրոցներ, ագումներ, ինչ որ ոդքի է, ինչ որ ոդքի գվահենք մենք, այս սկսպունքի վրա ոդքի գվահենք։ Ունեցածը չունեցածն գուտա։ Եվ այսօր մեր Քումքապիի Բեջյան Մայր վարժարանի մադավորտությունը եւ սիրո սեղանը պիտի ունենանք։ Հարյուրի մոտ աշակերտությամբ այս գետրոնական վարժարանը իր ծառայությունը կփերե մեր ասկին։ Հարություն Բեջյան Ամիրայի մեծ գդակն է եւ անոր անունը գգրե։ Հարություն Բեջյան անունի վրա ամիրամն էր, բալադին մեջ կապրեր, սուլթանին խորհրդականն էր, անոր սեղանագիցն էր, ինքը տրամի պետքություն էր, իր ասկը պետք ուներ։ Հետավապար եգեիցներ շինեց, թբրոցներ շինեց, հիվանդանոց շինեց, աշխատեցավ եւ դվավ, ինչու գիտեք, որովհետեւ ինքը թբիր էր, այս տասին մեջ իր թբիրի շաբի գգար եւ այդ շաբիգը բատվով գրեց։ Լսեց իմ այս քարոզները Հարություն Բեջյան Ամիրան։ Եվ հասկացավ որ այս մահկանացու գյանքին մեջ ինչ որ գուտաս ուրիշին ան միայն գմնա։ Հետևաբար մենք սրտանց կշնորհավորենք Բեջյան վարժարանը հանուն ազնիվ Դնորենուհի Կլոդիա Altı Parmaki ուսուցիչները եւ աշակերտները դեր իրենց օկնե եւ օրտնե իրենց աշխատանքը, բայց այսօր ես ցեզի սի օրտնության քաղնիկը, պետք է մեջ Աստված քաշեք, պետք է քորձին մեջ Աստված մտնե։ Մեր վարժարաններու հիմնական նպատակը այս եգեցի երկարությունը ըլլալն է։ Պետք է եգեցին եւ թբրոցը շատ հիմնական էական գապ ունենա։ Մեր աշակերտները պետք է իրենց հավատքը սորվին։ Մեր թբրոցներու երեք հիմնական նպատակը կա։ Հայերեն սորվեցնեն մեր մայրենի լեզուն, գրոնքը սորվեցնեն մեր հավատքը, երրորդնալ հայը հայու հետ միանա, ընկերություն կազմը։ Ամբողջ կյանք տևելիք ընկերություններ կազմվին։ Որովհետև ասիգա է քաղնիկը, որպես փոքրամասնություն քոյա դևելու։ Ուրեմն, սիրելիներ, մենք այս քորձը կշարունակենք, գրթական քորձը պիտի շարունակվի, մինչև որ մեր ազնիվ բարերարները կան, այս քորձը պիտի շարունակվի։ Այս համայնքը իր ամենեն դգար եղած բահերուն, չարթի ադեն, ունևորության դուրքի ժամանակ, 6 սեպտեմբերի թեպկերեն հետո, այս վարժարանները ոտքի բահեց և մեզի հանցնեցին։ Հիմա Փառք Աստուծո մեր համայնքային մարմինները, վակուֆները, որոշ վակուֆները հարստացան։ Մեր բոլոր վարժարանները ֆինանսե ունելիք, մի քանի անգամ ֆինանսե ունելիք, հոն հարստությունը գուտակված է։ Եվ այս օրերուն մինչև նորդարի մեր բոլոր վակուֆները պիտի նորոգենք, պիտի ընդրենք վարչություններ, որոնք մեր բոլոր հաստատություններուն գարիքը պետք է հոգան։ Առաջին ընդրությունը օրթակյուի մեջ պիտի լա քալ գիրագի, մեր բարդականությունը որպես հայ հավատացյալ երթալ քվե կործածելն է, անգե առաջ քննելն է վարչությունները ինչ կխոստանան, ովքեր է փաղացյալ է, անունները ինչ են, պետք է իմանանք, պետք է շարունակ քանքադող, փամփասող ժողովուրդ լալեն, քայլ մանթին անցնինք
եւ երթանք մեր բարդականությունը գտարենք։ Հետևաբար որպես սեր բարդիարքը սեր ու սերում բարդականություն գտնեմ։ Սեր քրիստոնեական բարդականությունն է, գրոնական բարդականությունն է, երթալ եւ քվե կորզածել։ Սեր մտքին եւ սեր խիճին ամացայն կացեք կորզածեք։ Նույնիսկ եթե երկու խումբ չկա, մեկ խումբով գմտնե, նորեն ալբիդի երթակ եւ բիդի կորզածեք ծեր քվեները։ Ուրեմն այս առումով մենք նաեւ այս օրվան այս մադա օրհնության արիթով գշնորավորենք քում կապը Սուրբ Աստվածածին մայր եկեղեցու թաղային խորհուրդը բարոն Ադենաբեթ Հրանտ Մոսկովյանի անձին, անոնք տարիներով թե այս եկեղեցին եւ թե այս վարժարանը լավակույնս հարաճ տարին նյութական դժվարություններուն առջև իրենք երբեք գանք չարին, նույնիսկ մեկ անգամ չմտածեցին ինչ պետք է ունեն, եւ այս դպրոցը դարվե դարի իր թուրները բացավ մեր համայնքի զավակներուն համար։ Այնպես որ այս սուրբ գործը իրենք շարունակեցին, թրոշակի մրցումը լավ կատարեցին, իմ պապակսե որ անոնցմե մի քանի հոգի մնա, որպեսզի հոստե գործը շարունակվի եւ նոր եկող անդամներուն իրենք իրենց հոգին փոխանցեն, իրենց այդ նվիրյալ հոգին փոխանցեն։ Այսօր արիթով ես նաև գշնորավորեմ Քոխտան երջախումբը, Քոխտան դպրաստասը, բարոն Հովսեփ Քյումջյանի մագանին դակ այսօր սուրբ պատարագը գմադուցանեն, ցայներնդ անսպար, երբ որ մենք կտեսնենք Քոխտանը բազմանդամ եւ այս քեեցիկ երկեցությամբ ուժ կստանանք։ Հայաթափ հայ չմնացած այս թաղին մեջ, Տակավի մենք այս բոլորը ունինք եւ ցեզմով հբարդենք։ Ձեր թիմացկունությունը, ձեր համառությունը, ձեր սուրբ համառությունը այս եկեղեցին, այս մայր եկեղեցին փայլ եւ փառք կուտա։ Շնորհակալ եմ ձեր ծառայության։ Եվ այս եկեղեցու թբիրներ, ուրարագիրներ, գիսասարգավակներ եւ սարգավակներ կան խորանին վրա ծառայով։ Եվ այդ բոլորին ալ եկեղեցու հովիվ հոգեշնոր դեր Կասպար ափեղայի անսին գշնորավորեմ։ Հայր Կասպարը իր ավես մեզի համար, այս եկեղեցին համար հույս մնա, որովհետև հայր Կասպարը հոս թբիր եղավ, ուրարագիր եղավ, սարգավակ եղավ, լուսարար եղավ, քայլ առ քայլ բոլոր աստիճանները բարձրացավ եւ հիմա այս եկեղեցու հովիվն է։ Ուրեմն ասիկա իմ սիրտս հույսով գլեցնե, որ ապակա ունինք մենք, երիտասարդներ ունինք, այս գործը մեզ մով պիտի չվերջանա, պիտի շարունակե։ Այնպես որ դերը օրհնե այս բոլոր աշխատանքները եւ մենք ավելի փայլուն ապակա ունենանք։ Շիտակե որ դնդեսական մեծ դակնապ մը գամ փոշ աշխարհին մեջ եւ նաեւ մեր երկրի մեջ, բայց դժվար ժամանակները մարդուն էյություն մեջ տեղ կհանե։ Դժվարությունը ով ես տուն այդ մեջ տեղ կհանե։ Ինչպես լեմոնը, երբ որ ճզմես այնադեն լավակույն գոմը թուրսկուկա, այդպես ալ մարդուն լավակույն մասը դժվարություններուն դակ, ճկնաժամերուն դակ մեջտեղ գուկան։